Vă rog, dăruite. Եվ ինչպես ինչ այդ այդ թվում նաև հիմա ստեղծված իրավիճակի վերաբերյալ ներկայացվեն, իսկ այսուհետ հաշվի առնելով նաև մեր ժողովրդի պահանջը, հիմնավոր պահանջը եւ մեր հետագա բոլոր քայլերը պարտավորվել են ամենօրյա, ամեն ժամյա ռեժիմով տեղեկությունը փոխանցել Ռուսաստանի Դաշնություն եւ պարտավորվել ընդունել, որ իրենք ունեն աշխատանք անելու, անհապաղ իրավիճակը կարգավորելու եւ հումանիտար ճգնաժամը վերացնելու ուղղությամբ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես մենք արդեն որոշել ենք եւ համատեղ վստահելով միմյանցից, ես կարծում եմ, որ դուք վստահում եք ինձ, ինչպես արդեն պայմանավորվել ենք Ստեփանակերտի հանրահավաքում վերածննդի հանրահավաքին մասնակիցները, բոլորս վերադառնում ենք Ստեփանակերտ, քիչ անց ես կհրապարակեմ ժամը, կոնկրետ ժամը, քանիսին ենք հանդիպելու վերածննդի հրապարակում, իսկ Ասկերանի շրջանի բնակիչները, ինչպես արդեն նախապես խոսել ենք, տեղադրում են այս վայրում իրենց վրանները եւ շարունակում են այստեղ վառվող կրակի պես պահել Արցախում ստեղծված հումանիտար աղետալի վիճակի կարմիր լույսը։ Ստեփանակերտի երածննդի հրապարակում այս պահին տեղադրվում են վրաններ, որտեղ մենք շարունակաբար նույն կարմիր լույսը վառած ենք պահելու նաև Ստեփանակերտում։ Այս բոլոր միջոցառումներին շարունակելու են մասնակցել Մարտակերտի, Մարտունու շրջանի մեր հայրենակիցները։ Կարծում եմ, բոլորդ տրամադրված եք միասնական համախմբված պայքարի, որպեսզի մենք ոչ թե խոսենք Արցախը լքելու, ոչ թե խոսենք Արցախի բնակչությանը ինչ-որ հումանիտար միջանց տալու եւ Արցախից դուրս գալու, այլ բացարձակապես մոռանանք նման անհեթեթ, հիմար եւ տարբեր տեղերից ներդրված նման մտքերը եւ պայքարենք մեր երկրում, մեր նախնիների երկրում ապրելու մեր իրավունքի համար։ Ձեր միջակը հիմա չարաշահելու, պայմանավորվում ենք հետևյալ կերպ։ Պարոն Ապրեսյան, դուք մեր նախատեսված միջոցառումներ եւ եթե լինի իմ աջակցության կարիքը կասեք, մնացած բոլոր տրանսպորտային միջոցների խնդրով պայմանավորված ճանապարհում ենք Ստեփանակերտ։ Բոլորս միասին։ Շնորհակալ եմ բոլորին։ Մինչ հանդիպում հանդիպումները լինելու են պարբերաբար, հանդիպումները լինելու են ամեն օր եւ բոլորս միասին ստեղծված իրավիճակի վերաբերյալ միմյանց հետ անկեղծ լինելով, իմ կողմից ձեզ տեղեկություն փոխանցելու միջոցով հաջորդաբար որոշելու ենք մեր հերթական քայլերը եւ հաշվի առեք, որ սա ընդամենը մեր հերթական քայլն է։ Սա ուղված չէ որևէքի մեկի դեմ, սա ուղված է հանուն արցախյան հողում մեր ժողովրդի արժանապատիվ կեցության, եւ ամենևին սա որևէ մեկի դեմ ուղված չէ։ Շնորհակալություն։